երկրի բնակիչների 81% ն ամենամոտ բարեկամ երկիր է համարում Ռուսաստանը։ Իդեպ մեր երիտասարդներն ավելի շատ են համարում Ռուսաստանը ամենամոտ բարեկամ երկիր, քան տարիքով ավելի մեծերը։ Հավանաբար տարիքով մեծերը դաս են քաղել պատմությունից։ Ամենաբարեկամների ցանկում հաջորդը Ֆրանսիան է, չնայած բնակիչների ընդամենը 7%-ն է այդպես համարում։ Իսկ Միացյալ Նահանգներին կարծես թե չենք սիրում կամ մոտիկ բարեկամ չենք համարում։ Հայաստանի բնակիչների ընդամենը 1%-ն է Միացյալ Նահանգները համարում ամենամոտ բարեկամ երկիր։ Ադրբեջանցիների 90%-ի համար ամենամոտ բարեկամ երկիրը Թուրքիան է, վրացիների 44%-ին էլ ամենամոտը Միացյալ Նահանգներն են։ Իսկ Եվրոպայում գրեթե բոլորը հարգում ու սիրում են Գերմանիային, ամենաշատը ֆրանսիացիները, չեխերն ու լեհերն են սիրում գերմանացիներին։ Սակայն բոլորին չես կարող գոհացնել, օրինակ 5 հունիս 4-ը բացասական է արտահայտվել գերմանացիների մասին։ Ինչպես ասում են, ուրիշին դատելուց առաջ դատիր ինքդ քեզ։ Հենց հույներին Եվրոպայում այդքան էլ չեն սիրում։ Նրանց ամենաշատը չեն սիրում չեխերը, գերմանացիներն ու իտալացիները։ Հայաստանի բնակչության 60%-ն ընդհանրապես չի սիրում, ավելի ճիշտ ամենամեծ թշնամի է համարում Ադրբեջանին, իսկ 30%-ը Թուրքիային։ Իդեպ տարիքով մեծերի թշնամությունը Թուրքիայի հանդեպ ավելի վառ է արտահայտված, քան ավելի երիտասարդների մոտ։ Ադրբեջանցիների 90%-ը ամենամեծ թշնամի է համարում Հայաստանին, վրացիների կեսի համար էլ թշնամի է Ռուսաստանը։ Կարծես մեր տարածաշրջանի համար է ասված։ Աստվածաշունչը թելադրում է սիրել մեր հարևաններին, ինչպես նաև սիրել մեր թշնամիներին, հավանաբար, որովհետև նրանք որպես կանոն նույնն են։